Գյումրու տեղական ինքնակառավարումը դարձնել արտար թափանցիկ, հաշվետու եւ մասնակցային։ Քաղաքացին պետք է հնարավորություն ունենա օրենքի շրջանակներում մասնակցելու քաղաքի խնդիրների քննարկումներին եւ լուսմանը։ Սրան է ձգտում Գյումրու թիմ ընտրություններին մասնակցող գալա կուսակցությունը։ Կուսակցության ծրագրերն այս օրերին հասանելի են եղել բոլորին։ Գալա կուսակցության ներկայացիչները ազնիվ են եղել եւ ուղիղ ճանապարհով ներկայացրել են մեր ընտրողներին պոտենցիալ գալայի ծրագրերը եւ մարդիկ իրենք պետք է կողմնորոշվեն ընտրություն կատարել կամ իրական ծրագրերի մեջ կամ խոստումների մեջ։ Կուսակցության ծրագրերը քաղաքացիներին ներկայացվել են նաև բակային հանդիպումների միջոցով։ Շատ դեպքերում դրանք նախաձեռնել է հենց Գյումրեցին, նշում է Գալա կուսակցության Գյումրու ավականու տեխնատոկ Քրիստինա Մկրտչյանը։ Շատ կարևոր ենք համարում քաղաքացիների հետ շփումը, թեև տարբեր թաղամասերում մի շփում ունեցել ենք որպես լրագրող, գիտենք խնդիրները, բայց այնուամենայնիվ շատ կարևոր ենք համարում եւ ամեն օրը ամեն ժամը, ամեն թաղամասի խնդիրը շատ կարևոր է։ Մեզ զանգահարում են նաև քաղաքացիները, երբեմն դժգոհում են, որ ինչու մեր թաղ չեք եկել, մենք անմիջապես փորձում ենք մեր սխալը ուղղել։ Գալա կուսակցությունը իրականացրել է ցուցակների ճշգրտման աշխատանքներ բոլոր 82 տեղամասերում եւ պարզել, որ դրանցում առկա են մեծ թվով քաղաքից բացակայող, ինչպես նաև մահացած անձանց տվյալներ։ Այս ընթացքում Գալան փորձել է մաքրել ցուցակները, շնորհիվ նաև մեր համակարգացիների, ովքեր ակտիվորեն մասնակցել են այս գործընթացին։ Այս ցուցակները հոկտեմբերի 2-ին լինելու են մեր վստահված անձանց ձեռքերում, ծածկելու ենք բոլոր 82 տեղամասերը Գյումրիի, ունենք վստահված անձինք։ Հոկտեմբերի 2-ին Գյումրեցին կատարելու է գիտակցված ընտրություն։ Նման համոզմունք ունեն Գալա կուսակցության Գյումրու ավականու տեխնատունները։ Հորդորում եմ մեր համակարգացիներին, գյումրեցիներին լինել ուրախ, լինել զգոն, գնում են քվյարկության։ Հանկարծ տեսնում են, որ իրենց հարազատի, իրենց բարեկամի փոխարեն արդեն դրված է ստորագրություն, անմիջապես ահազանգել։ Գյումրեցին ինքը պետք է որոշի, ընտրում է ծրագիրը, ընտրում է իր մարդկանց, ինքն է լիազորելու, ինքն է վճարելու, ինքն է նշանակելու այդ մարդկաց, ի վերջո սա Գյումրին է, իսկ գյումրեցին միամիտ չէ, ես վստահ եմ, որ գյումրեցիները կկատարեն ճիշտ ընտրություն։ Մեր բոլորի ջանքերով ենք կարողանալու կերտել ամենաժողովրդավարական ընտրությունները Գյումրիում։ Ալիսա Հակոբյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։